Աստված երբեմն սքանչելի բաներ է անում մեր հետ։ Օրինակ ես այս մի քանի օր այն ինչ-որ շատ ծանր ինձ թվում է մեղքից այդպես ազատագրվել եմ, բայց կաշխատեմ չվկայեմ, ոնց որ մի քանի ամիս թող անցնի հետո։ Եթե խնդրենք, Տերը պիտի տա մեզ, խնդրեք ասմա ու պիտի շնորեմ ձեր բոլորին։ Անասնական բնազդը նա մարդկային կամ բնազդը, որ մենք հարատև ուզում ենք մեր անձը ապրեցնենք, բայց Աստված այսօր չեմ ճաշում թերցումները նայել եք, հակառակ բան ասում, հեշտ տրամաբանական չի, ասում է, եթե անձը կորցնես, բոլի կտնես, եթե ուզենաս անձիդ համար ապրես, կորցնելու ես քո անձը։ Ես մի հետաքրքիր բան պատմեմ ձեզ, անձնական փորձառությունս է։ Ես դες մրսկան տղա եմ եղել, բայց հետաքրքիրն է, որ Սիբիրում շատ լավ է զգում, որովհետև այնտեղ շատ ցուրտ էր, էլի այսպես ցուրտ չէր։ Հա։ Ու դες ուսանող ժամանակ գնում էինք արշավների, մեկ էլ մի հատ անձրևը սկսեց սարսափելի հեղեղեր։ Եվ մենք ասեցինք գնանք այդ եկեղեցին, հենց մտնենք եկեղեցու մեջ, գոնե չոր կմնանք կամ քիչ կտրճվենք։ Գնացինք, տեսանք այդ եկեղեցու մենակ մի պատն է, այդ արանք էլ չկար, տանիք էլ չկար, ոչ մի տեղ չկար պատը սպարվելու։ Եվ մենք 100% ես մտածում էի, որ էդ է, ես հիվանդացա, բայց ինչ եղավ, մենք էլ ապաստանելու տեղ չունեինք, ասինք ինչ կլնի, թող լինի, մեր անձը կորցրեցինք։ Եվ ի՞նչն էր հետաքրքիր, այդ հեղեղի ժամանակ մեզնից ոչ մեկը չտուժեց, ինչի համար, որտեվ բոլորս մտածեցինք, էլ փրկություն չկա, ինչ հլնում է թորնի, բայց ընդեմ մեկը կար, ասեց ապրեք, այ դուք ես ես օրենք կսովորացնեմ, եթե դուք ձեր անձը կորցնեք, պիտի քտնեք, բայց հետաքրքիրը, որ ավետարանի անձը կորցնելը լրիվ ուրիշ բան է, երբ որ դու գիտակցաբար հասկանալով, ընկալելով, գիտակցելով քո անձդ կորցնում ես, ինչը որ քեզ օգուտ է դրա հակառակն ես անում, աշխատում ես Աստծո պատվիրաններով, օրենքներով, կանոններով շարժվես, անպայման վերագտնում ես քո անձը։ Այդտեղ է կարդանք ու գնանք առաջ։ Ուրեմն կանոնը, Հիսուսի նշած կանոնը հետևյալն է, մենք եթե աշխատենք մեր անձը պահենք, կորցնելու ենք մեր անձը, բայց եթե աշխատենք Քրիստոսի համար մեր անձը կորցնենք, մենք այն նորից պիտի գտնենք, որտեղ պիտի գտնենք, մեռելներից հարություն առնելով։ Ես ճիշտն ասած, երեկվա այդ կիրակի օրվա այդ պատգամի մասին շատ եմ ազդվել մեր քրոջ, մենք միշտ մտածում ենք մարմինը ինչքան վատ բան է, բայց Աստված մարմինը մեզ տվել է, որպեսզի մենք մեղագանք, մեր անձին չապավինենք, ապա սովորենք ուրիշին ապավինել, Հիսուսին, որ հավիտենական ողորմություններ ունեցող մեր Տերը ու Փրկիչն է։ Պողոս առաքյալը այսօր եկեղեցու պատգամով շատ հետաքրքիր մի բան է ուզում ասի մեզ, թե ինչ է Աստծո խոստումը և ինչպես են այդ խոստումները մենք ստանում։ Օրինակ, ինչ է Աստծո խոստումը։ Աստծո խոստումներից մեկը ես է, որ եթե ես անձս կորցնեմ, ամեն տեղ իմ անձի շահը օգուտը չփնտրեմ, ես այն պիտի վերստին գտնեմ։ Եվ ուզում եմ այդ տեղը կարդանք և Աբրահամի օրինակով մի հատ նայենք։
Աբրահամին ու նրա սերնդին աշխարհը ժառանգելու համար տրված խոստումը ոչ թե օրենքով եղավ, հապա հավատքի արդարությունով։ Եթե օրենքից եղողները ժառանգորդ լինեին, հավատքը փուչ պիտի լիներ, խոստումը պիտի խափանվեր, որովհետև օրենքը բարկություն է գործում, քանի որ ուր օրենք չկա, օրինազանցություն էլ չկա։ Սրա համար ժառանգոտ լինելը հավատքից է, որպեսզի շնորհքով եղած լինի ու խոստումը հաստատուն լինի բոլոր սերնդին, ոչ միայն նրան, որ օրենքից է, հապա նրան էլ, որ Աբրահամի հավատքից է, որը մեր ամենքի հայրն է։ Ինչպես գրված է, քեզ շատ ազգերի հայր արի։ Աստծո առջև, որուն ինքը հավատաց, նա որ մեռելները կողջանցնե, չեղած բաները եղածի պես կկանչե, որ չհուսացված բանին հույսով հավատաց, թե ինքը շատ ազգերի հայր պիտի լինի, ինչպես ասվեց նրան, քո սերունդդ այսպես պիտի լինի։ Եվ ինքը հավատքի մեջ չտկարացավ, չնայեց իր մարմնին, որ արդեն մեռածի պես էր, որովհետև ինքը 100 տարեկանի չափ էր, ոչ էլ Սառայի արգանդի մեռած լինելու, անհավատությունով չտարակուսեց Աստծո խոստումների վրա, ապա հավատքով զորացած Աստծոն փառք տվեց և իր մտքի մեջ հաստատ պահեց, թե նա, որ խոսք տվեց, կարող է անելու էր, սրա համար իրեն արդարություն համարվեց։ Ինչու է կարևոր այս Աբրահամի կյանքի այս դրվագը տեղը, որովհետև Աբրահամը մեր բոլորիս հավատքի հայրն է։ Օրինակ, ինչի ենք մենք այդքան դողացնում, որպեսի չլինի, թե մեկը մեր եկեղեցու դավանանքից շեղում ունենա։ Մենք վախենում ենք այդ մարդկանցից և աշխատում ենք մեր դավանանքը ամուր պահել, որովհետև Գրիգոր Լուսավորիչը մեր Քրիստոսով, մեր հավատքի հայրն է և մեզ եկեղեցուն փոխանցեց, եկեղեցին մինչև այսօր մեզ փոխանցեց հավասարակշիռ ընկալման դավանանքը։ Այս եղբայրակցության պատմության մեջ մի հետաքրքիր էջ կա, ժամանակին 19-րդ տարի վերջին, 20-րդ տարի սկզբին աշխարհի ամենամեծ աստվածաբաններից մեկն ասում է, եթե ուսենակ հայ եկեղեցու դավանանքի մեջ սխալ գտնեք, անհնարը որ գտնեք, որտեղ ինքը 1700 տարի պահել է առաքելական ընկալումը և առաքելական հավատքը։ Այսօր չծանրանալով Աբրահամի շատ գործերի մեջ, ես ուզում եմ ձեզ մի քանի բան պատմեմ կարճ և շատ կոնկրետ։ Աբրահամը ասորի էր, Փյունիկ ասորի, հա, և ես մարդուն Աստված ասումա դուրս արի, հիմա դուրս է գալի, նախ ասումա գնա ես ինչ տեղը, գնում է այդ ինչ տեղը, հետո ասումա ապրես Աբրահամ, դու ինձ լսեցիր, դե հիմա դուրս արի ու գնա, Աբրահամը դուրս է գալի ու գնում է, ու չգիտի ուր է գնում։ Եթե որև է մեկը իրան ասելու ես գնում, կասի չգիտեմ, ես ձեզ մի օրինակ բերեմ, հիշում եք է 10 բորոտներին, չէ, սրանք բորոտ էին, չէ, ման բորոտություն տեսել եք, թե չէ, հիմա հազվագյուտը, այսպես ջանը ամբողջովի սպիտակ թեպուկներով ծածկված, այդ իմ տեսածը էլի, չգիտեմ, կարող է շատ տեսակներ լինի, Հիսուսը սրանց ասում է, գնացեք, ձեզ ցույց տվեք քահանային, որ դուք մաքուր եք։ Այս մարդիկ գնում են, այս նայում են, կեղտոտ են, բորոտ են։ Չտեսած բանին հավատում են, չեղած բանին հավատում են։ Աբրահամը Աստծուն վստահել սովորեցրեց բոլորիս։ Ինչ պետք է լինի, չգիտեմ։ Ես տենց չգիտեմ դուք ոնց եք այդ բաներին նայում, ես տենց մեռել բան տենց չէի տեսե, մենակ հորեղբայրս էր մահացել, տենց մեռելից վախմ է,
չէի գնում փոխը։ Նոր էի դարձել եկե, այս մեր եղբայրներն ասեցին, մեր շատ հարգելի քույրը մահացել է, արի դու էլ գնանք, այդ հոգեհամեստի։ Ես էլ չէ այլ տղա եմ դենց ներելի, բան ես չմտածի, ասեցին գնացինք, միշտ մեր եղբայրները գնացին, գնացին կանգնին մերելի գլխավերևին, բան արդ, որ հերթով գնացին, ես էլ մոտ եղա էլի։ Եվ շատ, ես էլ եմ գրել եղբայրակցության պատմության մեջ, ես չեմ կարող մոռանամ այդ օրը։ Մեր ասատուն եղբայրը քարոզեց, հա, դրանից առաջ ես Խաչիկ եղբայր ունեինք, շատ ուժեղ ծեր ուներ, շատ ուժեղ, 14 տարի եկեղեցու խորհրդի նախագահ էր աշխատել Սուրբ Զորավար եկեղեցում, Սուրբ Զորավորը, որ հիմա կա։ Սա ասեց, մեր քույրը ես երգը շատ էր սիրում, եկեք երգեք, կամ երգին, ուղղա տեսեմ մեռելի վրա գնան երգեն, մենք չենք տեսել, մի հատ էլ երգ երգին, ասեն, ես երգն էլ շատ սիրում, վերջը, ասա դուր եղբայրը բեր կացավ, որ քարոզի, ասեց, ես գիտեմ, որ ձեր մամային շատ եք սիրում, բախիեք, վրազը տանեք, թաղեք, թողեք մի 10-20 օր էլ մնա։ Սաղսեց իրան նայեցին, ասեց, էսի ձեր մաման չի, էսի իրա մարմինն է, էս մարմինը հող պտի դառնա, իրա հոգին Աստծուն է գնացել, որ այդ հոգին արգանդի մեջ տպել էր նրան։ Ինչ չեմ մոռանում այդ օրը, ես սենց, մերելատում ո՞նց են գնում, տենց, մերելատում է, լի գնում են, սենց բան չի տես է, գնում են, երգում են, մեր քուրը ես երգը էր սիրում, բան, ինչ որ թուրքեր են երգեր, որ ասում է, այս ժամանակավոր կյանքը, հեսա բոլորս մի գանքու հետևից, բարով գնաս, ոնց որ ժողովրդի ամենամեծ մաղթանքն է, չեմ ասում, հիշում եք, ասում են, հողը թեթև լինի, այսինքն, երբ որ Քրիստոսը գա, այդ առաջի հարությանը մասնակցես, եւ այլն։ Ուրեմն, ես տեսա, որ այս մարդիկ Աբրահամի նման չեղած բանին հավատում, բայց Աստծո խոսքը կա, Աստծո խոստումը կա, Հիսուս ասում է, նրանք, որ ինձ հավատան, նրանց հարություն առնել պիտի տամ վերջին օրը։ Ես Մարիամ բաջին տարիքով գինե, շատ տարիքով, և բոլորը այդ իր անգերուհիները, որ մեր եղբայրակցության անդամներ էին, անենց էին լացում, ասում եմ մարդ, եթե ես մարդիկ պտի գնան Մարիամ բաջիի մոտ, բայրաք էլ լացավ է, այդպես է, բաժանումը ծանրը և դժվարը, երևի ամեն մեկս մեր մեղքերի համար էինք լացում, որ տենաս մենք կգնանք, ընդե թե չէ, կարժանանանք Մարիամ բաջիի բախտին, որպեսի բոլորը գան մեր գերեզմանի կամ դիակի վրա և ասեն, ապրես Սամլետ եղբայր, ինչ լավ եղբայր էիր, ուրախ եմ, որ մեռել ես, Երանի ես էլ քո նման Քրիստոսով ննջեմ։ Շատ լուրջ հարց է։ Բայց մի հետաքրքիր բան կար էս Մարիամ բաջիի պատմության մեջ։ Սրա աղջիկներն ու տղաները շատ աստվածավախ էին։ Այդ ժամանակ ես, որ ջահել էի, չէի հասկանում, նոր էի դարձել եկել, մտածում էի, բոլոր քրիստոնյաների երեխեքը աստվածավախ կլինեն, բայց հետո տեսա, չէ, մեր ապրած կյանքը շատ կարևոր էր։ Ջեմայի պապին կամ Ջեմայի քերին մի բան ասել, շատ չեմ կարող մոռանալ, ասեց, ես տնաշենի մեր հայրիկը նենց ապրեց, շատ մեծ պաշտոնյաներ էին, պաշտոններ ունեին, կուսակցական գործիչ էին, կոմունիստական, ուզեցինք ասում անաստված դառնանք, չկարացինք, ինչի համար, նրա ապրած կյանքը նենց էր, որ ապացնցում էր, որ այնտեղ Աստված կա։ Հիմա ես Աբրահամը գնում է, մարդ ուր ես գնում, ուր ես գնում, ես չգիտեմ, ասում ուր եմ գնում, բայց Աստված ինձ ասել է գնա։
Մանրամասնությունների մեջ չեմ ուզում խորանամ, որ ուխտի կանոնները մենք կարողանանք ճոկել։ Եվ այսպես գրեթե բոլորը, օրինակ այս ելովքը, գիտեք, երիտասարդ տղա էր 300 տարեկան, այս ժամանակ դա ոնց որ 70-ը բաժանած 3-ի ինչ անում, 25 տարեկան, որտեղ միջին տարիքը 900-ի մոտ էր, չէ, 850-900 տարի, եւ այս մարդը անընդհատ աստծո հետ էր քայլում, աստծո չկա, երկրի վրա չկա, ինքը աստծո կանոններով էր քայլում, ինքը իր խշմտանքի օրենքով էր քայլում, ինքը հասարակության անելու կարելի է, չի կարելի այդ օրենքները պահմեր, եւ Աստված շատ հավանեց սրան։ Ինչ էր անում Հռոմեացիս ուղերձի համապատասխան այս ելովքը, փաստոր էր, ինչ էր անում այս ելովքը, ուրանում էր իր անձը, մեջտեղը գտավ այդ անձը, հատուկ Աստված սրան վերցրեց, տարավ երկինք։ Մենք տեսնում ենք այս Եղիայի կյանքը, ոնց որ բանուգործ չունի, Աստծո մարգարե, գիտես, այտենց մերկ, տկլոր, հիշում եք, չեմ ուզում պատմեմ, ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Այս մարդը անձնուրաց կերպով Աստված ասում է, գնա թագավորին ասա, անձրև չի գալու։ Գնում թագավորին ասում է, անձրև չի գալու։ 3.5 տարի երկինքը փակվելու է ու սովալու։ Եվ անձրև չի գալու։ Բայց օրենքով ի՞նչ է կործրել այս մարդը, ինչի՞ պետք թագավորի թշնամի դառնա, չի կարա մի լավ բան ասի, ուրիշ մարգարեներ գնում թագավորի սրտի ուզածն էին ասում, դրանց լիքը փողեր էին, չէ՞ տալի, ես ասում եմ, չէ, ես այդպես չեմ, ես իմ անձը կործնում եմ, որպեսզի Քրիստոսը գտնեմ, հավիտենական կյանքը գտնեմ եւ հավիտյան ապրեմ։ Եվ ես Աբրահամը գնում էր, դեց չեմ ան, վրաններում ապրել եք, թե չէ, մենք եսօր փոքր էի, դեց շատ լավ եմ հիշում, այս օբա ենք ասում, հա, անասուններին տանում էին այդ իրանց բարձր տեղերը, որտեղ լավ խոտ կար, եվ ես ընից հետաքրքիր էր, ես ես ցածր վրաններ էին, երբ որ անձրևը գալիս էր, քեզ թվում է գլխի տախափում, բայց դու մի ասա չոր ա մնում վրանի մեջ։ Եվ այդտեղ ես տեսա Աստծո օրհնություն։ Ինչ տեսա, անձրևը կտրվեց, արևը ծագեց, մեր այդ ընտանիքի ղեկավարը, որ եղբորս կինը, ասեց, գնացեք մի քիչ սունկ բերեք, ծավալով փլավեք։ Որտե՞ղից բերեք, անձրևից հետո տիսում կլնի։ Այս տրամաբանությունը ինձ շատ, այսպես երևակայությունը շատ վառեց։ Այո, անձրևից հետո գնում էինք, սունկ էինք հավաքում, ես էլ եմ հավաքել, փոքր էի, եւ բերեցին այդ ծավալով փլավեցին սունկով։ Ու չեմ ապկերել եք, թե չէ, դա չնաշխարիկ մի կերակուր է։ Եվ ես բանը ինչի եմ ասում, որ այս Աբրահամ ասեց, վրանի մեջ էր ապրում, կես գիշերին Աստված հայտնվեց սրան, ասեց Աբրահամ, ասեց ըստեղ եմ, ասեց դուրս արի այդ վրանիցը դուրս, ես Աբրահամը դուրս եկավ, ասեց դե հիմա վերև նայ, վերև նայեց, ինչ է ստենում, ասեց լիքը աստղեր, գիտեք աստղերը աչքին տեսանելի մոտ 4,000-4,500 հատ են, բայց աստղերը քանի հատ են, միլիարդավոր, միլիարդներով։ Եվ ասեց Աբրահամ, քո սերունդը այդ աստղերից շատ մոտիկն է։ Հետո ասեց, ծովի ավազից էլ շատ պիտի լինեն։ Աբրահամը նայելու երկու տեղ ուներ, իրանը նայում, բիծամարդ է, կնոջն է նայում, այդ դաշտան մաշտան չունի, արգանդը մեռած էր, բայց մի կողմից նայում է Աստծուն, սա կոչվում է խոստում,
Ես խոստումը, որ ինքը վերցրեց, ես խոստումը իրան զորացրեց եւ ինքը երեխան ունեցավ։ Ուրեմն գիտեք, դրանից շատ հետո Աստված թրբատության ուխտը տվեց։ Ես թրբատության ուխտը 14 տարի այդ խոստումից հետո տրվեց։ Այսինքն առաջ խոստումներ։ Երբ որ Սուրբ Հոգին իջավ առաքյալների վրա, բոլորը Սուրբ Հոգով լցվեցին, Պետրոս առաքյալը վեր կացավ քարոզեց, հիշում եք, եւ ասեցին, մարդիկ շատ ազդվեցին, ասեց, այս ժողովուրդ Աստված Հիսուսին մեռելներից հարություն տվեց, եւ հիմա նրա անունով քարոզվում է մեղքերի քավություն եւ թողություն։ Ամեն նրան հավատացողը մեղքերի թողություն կունենա եւ հավիտենական կյանք կունենա։ Մարդիկ իրանց սրտերի մեջ սղճացին։ Ու ասեցին Պետրոս առաքյալին. Ճիշտը ի՞նչ անեն։ Ասեց, իմացեք, խոստումը ձերն է եւ ձեր սերանդինը։ Հիմա թող ամեն մեկը մկրտվի Տեր Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար։ Ուրեմն մի քանի քայլ։ Առաջինը, սրանք վերցրեցին Աստծո խոստումը։ Երկրորդ, Աստծո ավետարանում ինչ գրված է խոնարհաբար արեցին։ Այսօր մեր ժողովրդի դժվարությունը ի՞նչ է, դժբախտությունը։ Երեխեքին սիրով մկրտում են, ընծայում ենք Աստծուն, որպեսի Աստծո զավակներ, փոքր զավակներ, եւ Աստված սքանչելի ձեւով այդ ընծան ընդունում է։ Նրանք Սուրբ Երրորդության անունով մկրտվում են, շարունակությունը չունեն։ Հրեաները 8 օրական երեխեքին թլպատում են Աստծո անունով, որպես Աստծո ժողովրդի մի մասը, բայց նրանց սովորեցնում են, որ երկու տեսակ բանով պիտի Աստծուն հաճելի լինեն։ Առաջինը, Աստծո խոստումներին ամուր վստահելով։ Երկրորդը, պիտի չեղած բաները եղածի նման հավատային ու պահեին։ Այսօր մենք մեր երեխաներին մկրտում ենք Փառք Տիրոջը։ Սրանք Աստծո զավակներ են։ Երբ որ մեր թոռների համար ես հələ որ փոքր են աղոթք եմ անում, ասում եմ, Տեր Հիսուս Քրիստոս, սրանք քո երեխեքն են, քո զավակներն են, սրանք մկրտության ուխտով քո ժառանգակիցներն են։ Աստծո ժառանգները եւ Հիսուս Քրիստոսի ժառանգակիցները։ Բայց արդյոք այդ երեխեքին մենք ահով ու երկյուղով Աստծո վախով դասյարակում ենք։ Սա ծնողների պարտականությունն է, սա մկրտությունը անողների պարտականությունն է։ Տերը մեզ այս թերացումները թողների եւ Քրիստոսի հավատքը մեր մեջ վերականգնելու շնոր եւ ողորմություն իջացնի։ Ուրեմն այսօր Հիսուսի խոսքը վերցնելով, եկեղեցին համակցում է այդ խոսքը առաքյալի խոսքի հետ։ Ինչ է ասում։ Ասում է, ով որ իր անձը գուրգուրի, պահի, պահպանի, աշխատի իր անձը կերակրել եւ այլն, այդ մարդը իր անձը կորցնելու է։ Ով որ իր անձը կորցնի, պիտի գտնի։ Սա Աստվածային խոստում է, Աստծո բերանից դուրս եկած խոստում։ Մի քանի անգամ ասել եմ, այսօր էլ պատմեմ, մի հատ տղա կար, այս տարբեր խմբեր էր գնում, մի օր եկավ, հանդիպեց, ասեց, այ ախպեր, այս ավետարանում որտեղ է գրած, որ Հիսուսը Աստված է։ Ասի, բացի, ցանկացած էջ, բաց ու կարդա։ Ես տեսա, որ Մաթեոսն է ուզում բացի, վերջը բացեց, ահա, ասեց, տես գրածը, ես ձեզ ասում եմ, աչքի տեղ աչք, ատամի տեղ ատամ, գրված է, չէ՞։ Բայց ես ձեզ ասում եմ,
Ասեցի, այդ ով ես դու, որ ասում ես։ Աստված ասելա սենց, աչքի տեղ աչք, ատամի տեղ ատամ, Աստված ասե, այո, բայց դու ով ես Հիսուս ջան, որ կարողանում ես ուրիշ բան ասես։ Հիսուսի աստվածությունը, նոր կտակարանի կամ աստվածաշնչի բոլոր էջերում մանրամասը գրածա։ Մենակ պտի մեր միտքը մի քիչ մաքուր լինի կողբաց ասած, հիմարություններից մաքրված, աղտեղություններից մեղքի սրբված, որպեսի կարողանանք Քրիստոսի փառքը տեսնենք։ Մենք էլ նույն բանն ունենք, նայ, իմ ընտանիքը վերցրեք, հայրս մահացել է, մայրս մահացել է, քույրերս մահացել են, եղբայրս մահացել է, մահացել են, դե շատ սիրելի քերիներ ունեի մահացել են, հորեղբայրներ ունեի մահացել են, ու ես այդ բաները տեսել եմ, եւ տեսել եմ մեր եղբայր քույրերին, հարյուրավոր, չեմ էլ ուզում հազար բառը ասեմ, որ մահացել են, բայց մենք ինչ ենք անում, ուրախանում ենք, փառք էստեղ, որովհետև դու պիտի գաս ու նրանք հարություն պիտի առնեն, մենք չտեսած բանին հավատում ենք փառք Աստծո։ Սա շատ կարևոր աստվածաշնչյան պնդում է։ Եվ շարունակում ենք աղոթքանել, օրինակ տրամաբանական բան չի, Ադրբեջանի նման պետությունը, որ մեզնից շատ զարգացած, հարուստ մի պետությունը։ Ես հիշում եմ մոտ 15 տարի առաջ հեռուստացույցով ցույց տվեցին Նախիջևանի դպրոցները և պարտեզները, չքնաղ, վերանորոգած, սիրուն։ Այդ ժամանակ Հայաստանը դες դպրոցը չկար, որ նորոգած լինի։ Հարուստ երկիրը։ Մեզնից 3-4 անգամ բնակչությունով շատ։ Եվ այսօր մենք ինչ ենք ասում։ Չտեսած բաները հավատքով սպասում ենք, որ Աստված կանի, ասում ենք Տեր Աստված, դու մեզ հավիտենական ողորմությունդ երկարի և մեզ խաղաղություն տուր, որ մեր մտքից, գաղափարից, մեր ընկալումից տարբեր մի բան է, Տերը թողորկի մեզ։ Հիշում եք այդ Աբրահամն ասեց, գիտես Աստված ջան, այսօր երեխա լի խոսում Աստծո հետ, հես ասում է, Իսմայել ենք ունեցել, Իսմայելը թոքու առաջ ողջ լինի, ասում է, քո սերունդը, չէ՞, ինքը ասում է, սերունդը էլ ի՞նչ տարբեր, չէ՞, ասում է, ես եկող տարի պիտի գամ, և քո կինը Սառան երեխա պիտի ունենա, ֆանտաստիկ։ Ես ձեզ ուրիշ մի ֆանտազիա էլ ասեմ, որ մենք այսօր տեսնում ենք, 20 տարի առաջ, ով կհավատար, որ Երևանում 15 եկեղեցի կլինի, և այդ Սուրբ Պատարագին այդ եկեղեցիները կանգնելու տեղ չի լինի, ոչ մեկ չի հավատար, ֆանտաստիկ բան է, ով կհավատար, որ Հայաստանի բոլոր շրջանների կենտրոններում եկեղեցիներ կլինեին, և մարդիկ կամած, կամած, դանդաղ պիտի գնային այդ եկի։ Սրանք էլ չեղաց բանը եղացի նման կանչով Աստվածը փառք Տիրոջը։ Էլի բաներ պատմեմ, ուզում եք ֆանտաստիկ, որ մենք մեջ ենք, ով էր լսել, որ եկեղեցու քահանան ասի մեռելների հարություն կա, մեղքերի թողություն ու քաղություն կա, ես 68-ը թվից եկեղեցի եմ գնում, տենց բան չեմ լսել։ Սա Աստծո հառահեղ գործներ, սքանչելի ծրագիրը և այն հրաշքները, որ մենք տեսնում ենք, չեղած բաները եղածի նման կանչով Աստվածը փառք իրան։ Հետո մի բան էլ կա, հիշում եք այդ օրը, այդ ծանր օրը, որ Սառան ու Աբրահամը կիսամեռ վիճակում էին, Աստված ասեց այդ երեխու տար զոհին,
Եթե տրամաբանես Աբրահամը, պարզավոր ինձից քեզից բոլորիցս խելոք էր։ Ինչ էր մտածում։ Նա մտածում էր, որ երեքում մորթի վարի աստված կյանք կտա։ Սա կոչվում է մեռելների հարություն։ Ամբողջ հին կտակարանի կիզակետը Աբրահամի Իսահակին սոհաբերել էր։ Եթե դու մտածես, որ ուղղակի ֆանատիկ մարդ է եղել, այնց չի հասկացել եւ այլն, այսին հարցեն մյուս կողմն է։ Մյուս կողմն էլ սա է, որ լավ էլ հասկացել է ինչ անում, որովհետեւ հավատում էր մեռելների հարությանը։ Ուրեմն առաջինը Աբրահամը հավատում էր չեղած բաները եղածի նման համարող մի Աստծո։ Երկրորդ Աբրահամը հավատում էր մեռելների հարությանը։ Ուրեմն իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, եթե ես մահանամ այս մոտակա օրերը, ժամերը, տարիները, դուք կգա գերեզմանիս դիակիս վրա, ուրախ ուրախ երգեր կերգեք, հա, եւ կասեք, «Փառք ես Տեր Աստված, որ մեր եղբայրը, եթե մինչեւ այդ հավատարիմ է եղել, հավատքով եւ սրբությամբ ի Քրիստոսն ընջես»։ Փառք Աստծո։ Սա կոչվում է չեղած բանը եղածի նման կանչող Աստված։ Մենք տեսնում ենք դիակը, մենք տեսնում ենք փտող նեխող մարմինը, եւ մենք Աստծուն ասում ենք, «Փառք ես Տեր, որ դու մեռելները կենթանացնում ես»։ Փառք Աստծո։ Ուրեմն այս երկու բաղադրիչներից էր կազմված Աստծո ողորմությունը։ Ես չեմ դուք կհիշեք այդ գիրքը, մանուկների մկրտության մասին գիրք էինք տպել մենք։ Ուրեմն ինչի հիմա վրա ենք մենք մանուկներին մկրտում։ Աստծո խոստումների մասին։ Խոստումը ոչ թե մենակ իմնա, հա՞, հապա մեր սերնդինը, իմ երեխեքինը, այս Աստծո խոստումը որ չլնի, մանկան մկրտությունը կամ մեծերի մկրտությունը հիմարություն է։ Նա ով հավատա եւ մկրտվի, պիտի ապրի։ Այսինքն կյանք ունենա եւ լիարժեք կյանք ունենա։ Տերը թող մեզ օրհնի։ Ավարտելով այս քարոզը, ուզում եմ այս հունիս ամսվա մասին ձեզ հիշեցնեմ։ Ամեն մեկս մեկ ժամ վերցրած, օրինակ մեր քույրերից մեկը ասաց, չէ, ես երկու ժամ եմ ուզում վերցրել։ Ամենադժվար ժամերն էր, որ սարս քնացենք, ասեց, իմ քունը չի տանում։ Ուրեմն այդ աղոթքն ենք անում, հիշեցնեմ, որ ամեն ուր փաթ հունիս ամսվա մեջ ժամը 6-ին այստեղ հավաքում ենք, թեկուս 2-3 հոգով ու աղոթք անենք։ Տերը թող մեզ ողորմություն ու շնորհ երկարի իր փառքի համար, ամեն։